Արցախում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը տնտեսության գերակայություն է հայտարարված։ Կատարված են մի շարք քայլեր, տեղեկատվական տեխնոլոգիաները վաղուց տնտեսության և կենցաղի բաղկացուցիչն են։ Քայլեր կատարվել է նաև կրթական բնագավառում։ Այսօր հենց այս ոլորտին վերաբերող համաձայնագիրը նախաձեռնողները համոզված են նոր էջ է բացելու ոչ միայն կրթությունում, այլև Արցախի պատմության մեջ։ Պայմանագրի կողմերն են Արցախի պետական համալսարանը, Ղարաբաղ Տելեկոմ և Սինոպսիս Արմենիա ընկերությունները։ Հայաստանի համար, Արցախի համար չկա այլ ճանապարհ, քան ապավինել ինտելեկտին, քան ապավինել գիտատար տնտեսությանը, որտեղ սա այն ճյուղն է, որը անկախ նրանից, թե երկիրը ինչ աշխարհակաղակական իրողությունների մեջ է, անկախ նրանից, թե երկիրը ժամանակավոր շրջափակման մեջ է, անկախ նրանից, թե ինչ դժվարություններ, ինչ մարտահրավերներ կան երկրների առաջ ծանրացած, տեղեկատվական հեռահաղորդակցային տեխնոլոգիաները կարող են զարգանալ, եթե լինի իսկապես դրա համար բավարար ինտելեկտուալ պոտենցիալ, եթե լինի քաղաքական կամք։ Պայմանագրի համաձայն Արցախի պետական համալսարանում կստեղծվի կապի միջոցների միկրոէլեկտրոնային սխեմաների և համակարգերի ամբիոն։ Այն մասնագետներ կպատրաստի, ինչպես նախաձեռնողներն են հավաստում Արցախի տնտեսության և պաշտպանության համար։ Կարողանանք մեր հանրապետության աշխատաշուկային տրամադրել բարձր տեխնոլոգիաների համապատասխան մասնագետներ, ինչն էլ խթան կհանդիսանա իհարկե այս ճյուղում մեր տնտեսության զարգացմանը։ Ենթադրում եմ, որ քանի որ 4 տարվա ծրագիրը, 2 տարվա մագիստր, բակալավրական, 2 տարվա մագիստրոսական, ես համոզված եմ, որ այս 4 տարվա ընթացքում բավական ընկերություններ կհայտնվեն Արցախում ՏՏ ոլորտի և հեռահաղորդակցության ոլորտի։ Սինոպսիս Արմենիան էլեկտրոնային նախագծման ավտոմատացման և կիսահաղորդչային մտավոր սեփականության համաշխարհային առաջատարներից է։ Նրա կազմած կրթական ծրագրերն օգտագործում են 1300 համալսարաններ։ Հայկական բուհերից Արցախի պետական համալսարանը 6-րդն է, որ նման կադրեր կպատրաստի։ Սինոպսիս Արմենիան համալսարանին կտրամադրի ընկերության ծրագրային գործիքների 60 լիցենզիա։ Մեկ լիցենզիայի արժեքը $1,000,000 է։ Ընկերությունը նաև կհոգա ուսումնամեթոդական նյութերի հարցը, մասնագետների վերապատրաստման խնդիրը։ Ընտրված 3 արցախցի մասնագետները արդեն վերապատրաստում են անցնում։ Ղարաբաղ Տելեկոմ ընկերությունը ստանձնել է համապատասխան լսարանի կահավորումը և տեխնիկական զինվածությունը, պրոֆեսորադասախոսական կազմի աշխատավարձի և այլ վճարների փոխհատուցումը։ Այսօր ընկերության տնօրեն Ռալֆ Երիկյանը Սինոպսիս Արմենիա ընկերությանը համագործակցությունը շարունակելու առաջարկ արեց։ Մենք պետք է մտածենք այլ ծրագրի մասին, նորից գրթական ոլորտում, որ մենք այլ մասնակցած լինենք համապատասխան մեր քաշերով իբրև ընկերություններ։ Այո, իհարկե, Արցախում, որ կարողանանք մի քայլ ավելի արագ գալ տանինք այս ոլորտի դեպի զարգացման։ Արցախի պետական համալսարանում այս օրերին ընտրվում են այն առաջին 15 ուսանողները, ովքեր սեպտեմբերի 1-ից նոր մասնագիտություն են սովորելու։ Սովորում են ֆիզիկա մասնագիտությամբ, սովորում են քերերական մաթեմատիկա մասնագիտությամբ և մասամբ չարտարագիտական ֆակուլտետում ընդգրկված ուսանողները։ Բանանրամեջ է, որ ծրագիրը պահանջում է շատ խորը գիտելիքներ ֆիզիկա առարկայից, հետևաբար մենք այդ տարբերակով ենք աշխատում։ Բնական է, որ ոչ մի ընդունելության քննություն այդտեղ չի նախատեսվում։ Այն ծրագրերով, որով ուսուցանելու են այս շրջանավարտները, աշխարհում դրանից ավելի բարձր նշաձող այս մասնագիտության առումով չկա։ Եվ այն շրջանավարտները, որոնք սովորելու են այս ծրագրով, իրենք տիրապետելու են այս ծրագրային գործիքներին, իրենք օգտագործելու են այս գերժամանակակից տեխնոլոգիաները, և վստահ եմ, որ պահանջարկված են լինելու և ՏՀՏ ոլորտի ընկերությունների և նաև բանակի կողմից։ Համաձայնագրի կնքմանը ներկա նախագահ Բակո Սահակյանը, կարևորելով այն երկրի տնտեսության և հասարակական զարգացման գործում, համոզմունք է հայտնել, որ մոտ ապագայում Արցախն իր գիտատեխնիկական ներուժով ուրույն տեղ է զբաղեցնելու համաշխարհային դաշտում։ Լուսին Ավանեսյան, Մհեր Մկրտչյան, Արտավազդ Գրիգորյան, օր